Դարուհի Մեժլումյանը կենքի ուսոցիչ համարում է մորը իր փորձառությամբ եւ նրբանկատությամբ։ Օրենքի արժեվ բոլորի անքտիր հավասարությամբ է պայմանավորում մեր երկրի առաջընթացը։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս դիմում է ուսուն եւ խնդրում ճիշտ ճանապարհ ցույց տալ։ Կենքի ամենատպավորիչ իրադարձությունը սպասում է դալինելու այն պահը, երբ իր Լուսաբանումների օկնությամբ կարդարացվի եւ բանդից ազատվի առաջին մարտը։ հաղakat հեռուստանկերության եթերում որ 6-րդն է։ Եմեր թաղավարում այսօր հյուրեն կարել ենք լրագերող Զարուի Մեջլומյանին։ Ողջունում ենք։ Աստված օգնական։ Աստված պահապան։ Մարտը բարձրագույն արժեք է եւ բոլոր համանդրությունների մեջ էլ մարտու ապրելու իրավունքը արցանագրված է եւ նաեւ մարտու կյանքի իրավունքի դեմ, որևից է մի ոտնձգություն, արժանանում է հապատասխան պատժի։ Մեր համառությունն է եւ մեր օրենքները, քրական օրենսգիրքը հատկաց վերջին շրջանում ծանրացրած Մարտուկյանի դեմ ոտնձգության այդ պատճառը, որի գաղտնակետը ծմա բանտարկությունն է։ Ինչ խնդիր կա, դուք որպես հետաքննող լրագրող Գիտենք, որ բավական արդեն գործեր եք նայել ծմա դատապարտյալների եւ որոշակի նաեւ մտահոգություններ եք արտահայտել։ Խնդրեմ, փոքր պարզաբանեք։ Հայր Ռուբեն, ուրեմն ասեմ, որ հետ կինտերնետային թերթում ես սկսեցի հեղինակել «Խեղវត្ត ճակատագրեր» հոդվածաշարը, եւ առաջինը ինչ սկսեցի անել՝ մտնել դատարանների արխիվ, թุลտվություն ստանալ Դատական դեպարտամենտից եւ այնտեղ ուսումնասիրել հերրավորի 90-ականների դատավճիրները՝ паджий առավելագույն չափին նեին վերաբերում։ Մարտիկ են ովքեր տարիներ շարունակ բնդում են, որ դատական սխալի հետևանքով են հայտնվել ճաղերի հետևում եւ ինձ համար որպես լրագրողի կատալիզատոր եղավ նաեւ մայրի Նոքյանի եւ Սողոմոն Քոչյանի փախուստը 2009 թվականին երկու ծմադատապարտյալներ հղցակից ընկերներ երկու անգամ կարողացել էին փախուստ կատարել եւ իրենք նշում էին որ սրանք ակցիաներ են իրենց գործերի նկատմամբ պետական մարմինների ուշադրությունը բևեռելու համար։ Ես ցանոթացա այդ քրյական գործերին, ասեմ որ 104 ծմադատապարտյալներից մոտավորապես 11-ը գործնեմ ուսումնասիրել, ելի նշեմ մարտիկային, ովքեր մոտաཔես 10-10-նյակ տարիներ մոտաཔես 15 եւ ավելի տարի ընդում են, որ սխալ են դատապարտվել, բացառապես անմեղ են կամ կրում են չափազանցված պատիժ։ Աղաղակող խախտումների հանդիպեցի սկսած ձևից մինչև բովանդակություն։ Ասենք որ դատավճիրները կայացված էին 95 թվականի օրինակ դատավճիր վերցնենք հանուն հայկական սոցիալիստական հանրապետության այսինքն այդ ձևաթուղտը անգամ փոխված չէր կարող է պրիմիտիվ ինչ որ բան եմ ասում, հա, բայց եթե ձևը, ձևը այդպիսին է, դեռ պահպանված մեկ հասարակարքից միուսը անցնելու այդ անցումային շրջաններ եւ գիտենք որ պետական համակարքերը դեռ նոր ծագնավորման փուլում են այդ թվում եւ դատականը եւ բացառել որ դատական սխալներ չեն եղել այդ տարիներին միամտություն կլինի ինձ համար որպես կատալիզատոր հանդես եկավ նաև միջազգային մամուլը եւ որպես լրագրող ես հետեւում եմ թե միջազգային մամուլը ինչ է գրում գրեթե ամեն շաբաթ ես տեսնում եմ որ միջազգային մամուլը բարձրաձայնում է անմեղ դատապարտյալների մասին օրինակ ապարբերաբար կատարելագործող իրավական համակարգ ունեցող Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ եվրոպական միշարք երկրներում եւ տեսնում եմ որ այնտեղ օրինակ 1980-ական թվականների դատավճրով մարդը ճանաչվում է անմեղ եւ շնորհիվ նրա որ իր եղեն ապացույցները այդ երկրներում պահպանվել են այստեղ երբ որ ես սկսեցի իմ լուսաբանումներով այդ արշավը կազմակերպել որ այո ես հավատում եմ որ կան մեր բանտերում անմեղ մարդիկ որ դատական սխալներ եթե արկա են կատարելագործվող, անընդհատ կատարելագործվող դատաիրավական համակարգ ունեցող երկրներում եւ հարյուրավոր տարիների փորձ ունեցող, հա, իրավական համակարգ ունեցող երկրներում, ապա 20-ամյա պետության մեջ աշուշտ կան դատական սխալներ եւ դրանք պետք է վերանել։ Ինչ ես տեսա, մեր դատավճիրների վերջում գրված է ստանդարտ դարձած նախադասություն՝ իրեղեն ապացույցները ոչնչացնել։ Եվ հիմա որևէ գործ մենք չենք կարող տանել դուրս եւ ԴՆԹ տեստի հիմքով ծույց տան համակարգին որ այո մի գուցե եւ մարտը սխալ է դատապարտել կարելի է ենթադրել որ այդ արտահայտությամբ ինչ-մեր դատական համակարգը հրճակել է իրեն անսխալական Գիտեք, ça միտումնավոր չի եղել։ Ուղակի համակարգը չէր կարող կանխատեսել, որ մի գուցե 30 տարի անց գիտությունը այդպես سرընթաց կարող է զարգանալ եւ այն ինչ հնարավոր չէր կատարել այն ժամանակ փորձագիտական կենտրոններում այսօր կդառնա իրականություն։ Հիմա այս համար Լուսաբանումների արտյունքում ես արձանագրեմ, որ ունեմ հաջողություն։ Քրյական դատավարության նոր օրենսգրքի նախագծում ամրագրվել է նոր կետ 100 հոդվածի երկրորդ կետն է, որով իրեղեն ապացույցները կյանքի դեմոգված հանցագործությունների ապագայում ենթակա չեն ոչնչացման, դրանք պետք է պահպանվեն այնքան, որքան բիոլոգիապես հնարավոր է դա պահպանել։ Բայց եւ ասեմ, շարունակում են իրեղեն ապացույցները ոչնչացվել։ Այհիմա ես բաղվում եմ, այո, քանի դեռ նախագծում է եւ դեռ օրենքի ուժ չի ստացել։ Ա, ես մտածում եմ, որ եթե մարդու կյանքին է վերաբերում, այ դուք սկսի՞ս բս կսեցիք մարդու կյանքը որպես բացարձակ արժեք, հա։ Եթե մարդու կյանքին է վերաբերում եւ եթե մենք կարող ենք մի փոքր ոկնել, որպէսի անմեղ մարդը չդատապարտվի, ապա ինչու օրենքի նորմը արագ չեն կընդունում եւ միգուցե այս 2012 թվականի գործը, որը հիմա ես ուսումնասիրում եմ եւ աշխատում եմ այդ գործի վրա, մեկ ընդամենը փորձակ քննությամբ հնարավոր է *}\partial$ արթյոք այդ տղան մեղավոր է, թե անմեղ։ Անընդհատ շեշտվում է, որ մեզպես փոքր պետության համար 100-ից ավել ծմա դատապարտյալները շատ են, բայց գիտեք, այսպես մի հարց կա, չեք կարծում, որ դա լավագույն փաստարկը չէ ծմա դատապարտյալների խնդիրները վերանայման կամ ուշադրության ներգրավնելու համար, ասեմ ինչու։ Եթե 104-ն էլ կամ 100-ն էլ, այսինքն ինչքան մարդ կատարել է հանցանք ցմա դատապարտության արժանի այդքանը պետք է դատապարտեն ցմա դատապարտիքին այս քննությունը ուրիշ տեղ է իհարկե ուրիշ տեղ է քննությունը արդար դատակնության մեջ է ամենևին քանակի մեջ չէ կարող լինել 30 իհարկե դրանք փորձագետները կարող են ասել օպտիմալը հա որքան բնակչություն ունեցող պետության պարագայում որքան է ասում են որ թիվը մեծ է հա մեր բնակչության պարագայում բայց անշուշտ թվի մեծ կամ փոքր լինելը չէ որ պետք է զբաղվել այս գործերով։ Խնդիրը ELM շեշտում արդար դատակնության մեջ է եւ օրենքի արխիվ բոլորի հավասարության սկզբունքը։ Ես մարտեմով ամեն օր գրեթե գտնվում եմ դատարաններում եւ տեսնում եմ թե ինչպես են դատարաններում քննվում գործերը։ Մեկ համակարգում, որտեղ

առողջ հակազդեցությունը առաջացրեց հասարակության եւ մամուլում եւս եղան հրաապարակումներ փոխարենը մենք տեսնում ենք որ մարդը կարող է ուղակի հա օրը ցերեկով խուրի գանություն անել կրակել եւ այլն բայց նա 1 պատգամավորի historiագրությամբ կարող է կալանք չկրել այսինքն այս պրակտիկան դեր մեզանում գործում է ինչքան էլ որ որոշակի առումը բարփոխումներ տեսնում ենք և օրենսդրական մակարդակով եւ նաեւ նույն գործնական գիտնի վրա, բայց այս երևույթները կան եւ լավ է, որ անընդհատ բարձրացվում է այն հույսով, որ պետք է այս ամեն ինչը ապագայում շտկում ունենալ։ Ինչքան էլ որ այս բਾਰੇ փոխունները կան, այնուամենայնիվ ես նկատում եմ, որ այս թափանցիկության պայմաններում որոշակի առթափանցիկ են դարձել որտեղ դատական ընթացքը լավ գործերը տես ամեն դեպքում հասանելի են շատ բաներ առաշ նախկինից համատած եւ մի երևույթ կա որ միշտ կողմերը դժգո են դատարանից դատարանը արթար լինի ճիշտ վճիր կայացնի այսինքն միշտ էս դժգոյությունը կա եւ դատարանի վրա ամեն դեպքում այս ճնշումը միշտ կա եւ սա է քննիրը որ մեկ անարթար կամ մեկ անարթար դատավորի կայացած վճռի հետևանքը լինում է այն որ ամբողջ արդատական համակարգը դատական համակարգը հարցականի տակ է հայտնվում թափանցիկության առումով արձագանքեմ որպես լրագրող տեսեք 90-ականների գործերը կայացվել են առանց լրագրողների առանց հանրային վերահսկողության կարելի է ասել այն ժամանակ 1-2 լրագրողերով զբաղում էր իրավական ժուրնալիստիկայով ավակ սերندից հիշեմ จูเลտա ամիրխանյանին ով բարբերաբար դատարաններում եղել երկար տարիներ 1-2-սի անունը կարող եմ հիշատակել այսօր երբ գնում եմ դատարան մանավանդ աղմկահարույց գործերով այո ուղիղ եթեր են ապահովում դատարաններից Մարտան Պետրոսյանի ղորձով, Շանթ Հարությունյան եւ ընկերներ ղորձով ճիշտ է հանրային վերահսկողությունը լավ է, բայց պետք է լինի գրագետ լուսաբանում։ Իրավական ժուրնալիստիկան իր կանոնները ունի, իր սպეციֆիկ կանոնը, ինչպես ունի քաղաքական ժուրնալիստիկան, տնտեսագիտական ժուրնալիստիկան, այսինքն մարդիկ, ովքեր պետք է անցնեն որոշակի տրեյնինգներ, իմանան բարձ իրավագիտական կանոններ, ինչ կարելի է, ինչ չի կարելի։ Սկսած անձնական տվյալների գաղտնիությունից մենք հ հարապարակում ենք, այո, ինչ որտեղ նաև դա ճնշում է գնում դատարանի վրա եւ ազդում է նաև դատավճիրների վրա, բայց ես կողմնակից եմ գրագետ եւ զգուշ լուսաբանման։ Ա, Ես միշտ պատկերավոր ասում եմ, որ պատկյացնենք այդ գրիչը մեր ձեռքին նշտար է եւ Մի քիչ այս կողմ եւ կող մի քիչ այն կողմ մենք կարող ենք вноասել մարթուն։ Այնպես ինչպես բժիշկները ունեն մի վնասիի <scariest> սկզբունքը, այդպես էլ լրագրողները պետք է ունենան մի վնասիի սկզբունքը։ Ես երբ գրում եմ իմ հերոսների մասին, հետո փորձում եմ իրենց աճկերով կարդալ, արդյոք ես իրենց վնասեցի թե ոչ։ Կոնկրետ դատաիրավական առումով ես կարող եմ պատասխանել, թե ինչին են միտված իմ լուսաբանումները։ Ես սուղակի ցույց եմ տալիս հանրությունից ཐակածված որոշակի ինֆորմացիա, որոնք 90-ականներին ཐակծվել են, ինչպես են կայացվել այդ գործերը, ովքեր են հայտնվել դատապարտյալի արկահավիճակում։ Օրինակ, բերեմ Սողոմոն Քոչյանի գործը, որը ես ուսումնասիրեցի դատարանների արխիվում եւ ինչ པարզվեց։ Պարզվեց, որ Ղարաբաղյան պատերազմի մասնակից հետախույզը 1995 թվականին դատապարտվել է մահապատժի, մեղադրվելով Իրանահպատակ ադրբեջանց սպանության մեջ և փորձեցի գտնել այդ գործի հետ առնչություն ունեցող մարդկանց այնպես ցցուն էր կարմիր գծի պես Երևում քաղաքական հետքը այնտեղ հա որ չնկատելան կարող էին Եվ գտա Ժիրայր Խարատյանին, ով մեղադրանքը պաշտبانող տվյալների ղեկեր ագուն դատարանում, այդ թվականին եւ Ժիրայր Խարատյանն էլ ինձ չտվեց հարցազրույց ասելով, որ եթե դու գտել ես ինձ ապա կգտնես նաեւ այն վավերապատումը, այն ինքնակենսագրականը, որի մեջ ամեն ինչ կա Սողոմոն Քոչանի գործի մասին։ Ես գտա այդ վավերապատումը, կոչում էր տվյալների ղեկը։ Եվ այնտեղ լրագրողի հարցինի պատասխան լրագրողը հարցնում է եղել է մի դեպք, երբ դուք Ձեր խղճին դեմ եք գնացել եւ պահանջել եք այնպեսի պատճառի, որին ինքները ཐամամիտ չեք եղել, Ժիրար Խարատյանն ուղակի պատմում է Սողոմոն Քոչանի դեպքի մասին, ասելով որ ինքը անձամբ դեմ է եղել մահապատժի դատավճռին եւ ասել է որ այս Մարտա Ավանդ ունի հայրենիքին մատուցած եւ որ ինքը Ղարաբաղյան պատրիարքի մասնակից է հետախույզ մի քուցե 12 տարի տան 15, բայց ոչ մահապատիժ։ Մտնում է Արտավաստ Գևորքյանի մոտ այն ժամանակ գլխավոր տվյալահազը ինքն է լինում եւ Արտավաստ Գևորքյանը ասում է մորացիր այդ մասին Իրանի դեսպան ներքի չառաջ այստեղ եւ նա պահանջեց մահապատիժ որպես արյանգին Այսինքն սա աննախադեպ երևույթ է պատկերացնում եք մեր արթարադատության համակարգի պետական մարմնի վրա Ձեun շում է եղել այն է մեկ այլ պետության կողմից այն պาสպորտով որ սպանվողը իրանի քաղաքացի էր 95 թվականին դա ཐակծվել է հանրությունից եւ այս հիմքով խնդրում ենք հետքի խմբագիր էդիկ Բաղդասյանը դիմում է գլխավոր դատախազության նոր Երևան եկացանգամանքների հիմքով վարույթ նորոգել եւ ի՞նչ է պատասխանում գլխավոր դատախազությունը որ նոր Երևան եկացանգամանք չէ մենք չենք կարող գործը նորոքել։ Որն է նոր Երևան եկած հանգամանքը, որովհետև ուրիշ գործեր էլ կան, որ դարձյալ նույն պատասխանն էք տանու դատախազությունը։ Այո, ասում են, գիտեք, ասում են, կա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, դատավճիռը օրինական է, վերջնական է, եւ կա այդ վերջնականության սկզբունքը։ Եթե այդ վերջնականության սկզբունքը չլինի, կխաթարվի ամենջ եւ ամեն մեկը կوزենա անընդհատ վիճարկել, չէ՞ իր գործը։ Ամերիկյան արդարադատությունից ես մի օրինակ հիշեցի, երբ քնիչը քնոխ այդ գործը քնոխ քնիչը փաստերը հավաքում, վկայություններ եւ ներկայացնում է դատարանին, իհարկե, վկայության հիմն վրա է լինում մեկ վկայության հիմն վրա եւ հա եւ ա պաշտաչափը համանվում է ծմա դատապարտություն։ Եվ քնիչը տարիներ հետո և, ինչ որ այլ կաշառակերություն, չգիտեմ, կոռուպցիան մեծadrankով ինքը արդեն դատապարտվում է եւ սա հրճակվում է որպես նոր <ýunk> Երևան, երևան, երևան եկած հանգամանք անգամանք, այդ մարդու ով տարիներ շանակ ընդում էր որ ինքը անմեղ է եւ այս հանգամանքը քննիչի որ գործը քննել է ձերբակալություն եւ դատապարտումը դառնում է նոր Երևան եկած հանգամանք։ Այո, այդ դեպքը ես շատ լավ հիշում եմ, գրեթե ամեն դեպքը ես Լուսաբանել եմ։ Մեզ մոտ էլ կա նման իրավիճակ, երբ քննիչ Բապկեն Մարտոյանը ձերբակալվեց ապացույցների խեղաթյուրելու մեղադրանքով այլ գործով։ Բայց նրա քննած գործով 1 տղա, այսօր ցմահ ազատազրկման է դատապարտված, բայց սահիմք չդարձավ որ պեսի βαצה հայտվեն Բապկեն Մարտոյանի այդ գործերևս։ Հասկանում եք ուժեղ համակարգը եւ ուժեղ մարթը միայն կարող են ունել ճիշտ սխալները։ Համամիտ չեք։ Զարուիջան, ես կարծում եմ, որ այս թեման շատ նուրբ թեմա է, մանավանդ որ կա հագարակ նաեւ կոգմը, ուժող կոգմը եւ, և, և հստակեցնենք նաեւ սկզբունքը, հստակեցնենք, որ երբ որ մենք այս թեմայի մասին խոսում ենք, մեր մտահոգությունը գոնե մեք անմեղի կամ ոչ համաչափ պատիժ ունեցող ծմա դատապարտյալին օկտակար լինելն է։ Լավ, այս գոնե զրույցի այս ընթացքում եւ ուզում եմ տպավորություն չ, չ, չթողնենք հերուստադի տողի վրա եւ ընդհանրապես որ մենք այս ամեն ինչը տարածում ենք ընդհանրապես մեր բոլոր ծմա դատապարտյալներին, որոնցի շատերը իրենք էլ ընդունում են, որ ժամանակին սայթակել են, սխալվել են եւ նման առարկեն գործել արժանավոր նման падջի եւ նույնիսկ իրենք էլ իր գիտեն իրենց մեջ ովքեր են անարդար դատված եւ ովքեր ոչ եւ նույնիսկ իրենք են խոսում դրա մասին լսեք նույն սուրբ գրքի падգամը մեզ սոդոմ գոմորը անօրեն քաղաք էր բայց այդ քաղաքից գոնե մեկը փրկվեց որտեւ այդ մեկը ամեղ էր հավ ղովտ է իր ընտանիքով կամ հենց նույն նոյի ֆրկությունը, չէ, ջրերերում, ջրերի ընթացքում բոլորը ոչնչացան, բայց մեկ արթար կար, բայց այդ մեկը այդ բոլոր մեղավորների միջից առանձնացվեց եւ ֆրկության արժանացավ։ Եվ այսպեսի դեպքեր շատ կան, երիկովի դեպքը կա աստվածնջում։ Այսինքն մեզամար որպես քրիստոնյա պետություն, այս մարդկանց ճակատագիրը մտահոգում է եւ մեր այս նախաձեռնության նաև կամ այն ամենը ինչ որ արվում է հենց այս միտումով է որ պեսի մարդը իսկապես ունենա ոչ համաչափ այսինքն ունենա համաչափ պատիժ mm -hmm. եւ ոչ թե իր արածից ավելի եւ այլ իսկ մարդասիրության անունով կամ չարազի դիմաց անդրադառնանք ցմա դատապարտյալների հետ կապված միューズ խնդրին որը ես եմ արդեն առաջա դրում Ինչպիսի պայմաններում են ապրում նրանք, մենք մահապատիժը փոխարեն ենք ցմա դատապարտման եւ դրանով այդ վարժե որելով մարտուքյանքը, դա իմաստ այս տես դա է որ մենք չենք տվել այդ կյանքը որ մենք էլ խլենք եւ ինչ որ իմաստով նաե որպես մարդասիրություն, մարդասիրության դրսևորում այդ հոդվազի փոփոխությունը որը ոつまդատապարտության ենք մատնել հույսով որ 20 տարի mm -hmm. հետո կարող են նաև ներկայանալ վաղաժամկետ պայմանական ազատման։ Այի ինչ պայմաններում են ապրում եւ ինչ են կանում այդ մարդկանց համար որովհետեւ կարողanak հասարակություն վերադառնալ։ Երբ քաղաքագիրտ աշխարը մահապատժից հրաժարվեց, առաջին ու հենքային հիմնավորումը հենց այնն էր, ինչի մասին մենք խոսում ենք նախկինում, այն որ դատական սխալի հավանականությունը միշտ կա այսինքն մարդու կյանքը պահպանելով նախ մենք գործերի վերաբացման հիմքերն էինք ցողնում եւ երկրորդը մենք ի սկզբանե հավատում ենք անձի վերափոխմանը եթե ի սկզբանե չենք հավատում անձի վերափոխմանը ապա ինչու մենք պահպանում մարդու կյանքը այսինքն ինչու հանեցինք գնդակահարությունը 20 տարի համակարգը պետք է 아니 այնպեսի աշխատանք որպեսի հանրություն վերադառնա մտքով, մարմնով եւ բանականությամբ եւ հոգով առողջ քաղաքացի եւ ոչ թե ճարածած մեկը, ով ամեն օր իր զերկանկի համար պատրաստ լինի այստեղ մեկին վնասել։ Առաջին ճունենք հասարակության վերադառնած։ Այո, հասարակություն վերադեպ է դուրս դիրը սահմանել է այդ շեմը, բայց եւ մենք գիտենք, որ նախադեպ մենք ճունենք պայմանների մասին իրենք այնպես չեն բարձրացայնում ես մոտ 5-6-7 հոկու հետ հարցազրույց եմ ունեցել նույն Սողոմոն Քոչյանի հետ։ Իրենք մարտի են, ովքեր Մահապատջի տարիները ապրել են, այնտեղ գոյատևել ալիս, են առանց Արևի լույսի, առանց ոսանկի եւ հիմա այո 23 տարի, այո գտնվումներ եւ այնուհան հիմա պայմանները քիչ թե շատ նորմալ են, այդուհանդերձ նրանք փակիտակ են, չկա մշակութային միջոցառումների հնարավորություն սպորտային միջոցառումների նայություն այդ մարտի 23 ժամ շուրջ օրնակ փակի տակ են եւ որևէ կերպ ռեժիմները չեն փոխվում այստեղ էր հիշում եք կետրինե պելտոնը անգլայից և բրիտանական համակարգներ ներկայացնում թե ինչպես են այնտեղ մարտիկ A-ից D համակարգը անցնում եւ անգամ ցու ազատազերքման դատապարտվածը կարող է հայտնվել D համակարգում եթե կատարի այս-այս-այս -այ պարամետրերը եւ նա D համակարգում արդեն առանց ճաղերի բանտում է եւ այնտեղ կարող է ազատորեն շփվել նաեւ իր ընտանիքի անդամների հետ ապրել նույնիսկ եւ դրան պատրաստում են ազատության, այո։ Հասարակություն վերադասնելու, վերապոխման հստակ ծրագիրը իրականացում Անգլիայում ես մի փոքր մտիկից ցանոթ եմ բայց ասեմ կարելի է նաև բնութագրել որպես ստիպողաբար կրթություն կամ ստիպողաբար վերապատրաստում ଠող ընդունում եմ ଠող լինի դա համակարգի խնդիրն է այս այլ հիմս բերում եք անխարգելման ոչ թե հետեվանքների վերացման։ Ի վերջո դրանք նաև ֆինանսական ռեսուրսներ են պահանջում։ Մենք ունենք նման հնարավորություններ։ Գիտեք, ցանկության դեպքում ամենիչ կարելի է գտնել։ Ես ուրիշ օրինակներ եմ ուզում վերել բոլոր դեպքերում էլ կենտրոնում մարտն։ Եթե մենք մեր դատապարտյալներին պահանջում վայրում Չենք վերապոխվում, նա մի օր վերադառնալու նորից դար. հասարակություն եւ արդեն փնտրելու իր հերթական զոհին։ Իհարկե։ Լավ, այսինքն այդ հասարակության շայից է բխում այս նույն վերապոխման ցրագիրը։ Խոսեցինք դժողների իրավունքներից, ես կուզեի անդրադառնալ շատ կարճ։ Դժողները անշուշտ մերն են, մեղադրյալներն են մերը, չէ՞ որ ELM կրկնում, դատավճիրները կայացվում են հանուն պետության, բայց հանրության անունից։ Այն մարդիկ, ովքեր արժանניորեն պատիժ են գրում, եւ այն մարդիկ, ովքեր ոչ արժանניորեն են պատիժ կրում։ Ես ոչ համաչափ, եւ ես չեմ վախենում ասել, ելի որ անմեղ մարդիկ այո կան մեր բանտերում, երբ ես մեր քրեական իրավունքի մասնագետ Ամերիկացի Գրեհի Քամպիկյանին, ով արդեն 20 տարի օգնում է անմեղ մարդկանց հենց DNA թեստի հիմքով վերադառնալ ազատություն, այստեղ էր նա, ես հartzazruty tsarեցի։ Цիպարուն Համբիկյան։ Ինչ է Կարծում Հայաստանի բանկերում կան անմեղ մարդիկ։ Ինքը առանց մտածելու պատասխանը ցանշուշտ, չէ որ Հայաստանը դեռ շատ երիտասարդ պետություն է։ Դատական սխալներ կան։ Եվրոպական շատ մեծ ճանապարհ անցած անգամ Բրիտանիայում, որը համարվում է օրենսդրության նախապապերից մեկը։ Եվ վերադառնալով դուժողներին, ինչ են մենք ուզում ասել։ Դուժողի իրավունքը անշուշտ գերակա է։ Մեգադրալի շահը ստորադաս չէ։ Նրանք հավասար իրավունքներ են, բայց արդար դատարանն է, որ պետք է հավասարակշռուի դերում լինի։ Հա, այլապես հասարակությունը շատ հաճախ երբեմն լինչի դատաստան է նույնիսկ պահանջում։ Գիտեք ինչ է ստացվում, հայր Ռուբեն, երբ դժողն է հضور, հա, ինչ որ олиգարխիկ լծակներ ունի կամ խնամի ցանոտ բաժանարական կապեր, հա, մենք շատ լավ գիտենք ինչպես արդարադատություն տեղի ունենում։ Տույժը իշաղն է դառնում դոմինանտ։ Երբ մեգադրյալն է ավելի ուժեղ լծակի կողմը լինում։ Հանկարծ արդյադատությունը ճկվում է նրա կողմը։ Սա բացառելու համար, ես ասում եմ, որ ֆնթիրը համակարգային է, ոչ թե ուժողի մեջ է, ոչ մեգադրյալի։ Դա է ֆնթիրը իմ կարծիքով։ Лав։ Մենք կարող ենք ունենալ օրենքներ, խիստ օրենքներ, ոչ դաժան խիստ օրենքներ, համաչափ օրենքներ, համապատասխան հանցանքները հանցանքների դիմաց մարտում պատժելու համար։ Բայց տեսնում ենք, որ օրենքների խստությունից գոնե դա գիտենք եւ նաեւ համաշխարհային պրակտիկան է դրա մասին ասում, որ օրենքների խստությունից չեն պակասում հանցագործությունները։ Իհարկե։ Եվ կարևոր է նախ որ որևիցե մի անհաղորդություն չբացա հայտված չմնա, այդ շատ կարևոր է։ Լավ, այդ պատժան խուսափելությունը կարևոր է։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք որ մեր հասարակության մեջ դաժանությունը չի իճնում մագարտակը։ Օրինակ դուք այդտիսի այդ մոնիթորինգ ունեք կամ այդտիսի դիտարկում վերջին տարիներին ցմա դատապարտողները քչանում են։ Կապված օրենքի փոփոխության հետ, այո, կապված օրենքի փոփոխության հետ, որով տարիների տեսքով առավելագույն պատժը 15-ից փոխվեց 20 տարի։ Այս արարքի դաժանությունը շարունակում է մնալ։ Այդուանդերց ես պետք է նշեմ, որ մենք ունենք սերական մարտհասպաններ պատժի առավելագույն չափի դատապարտված ունենք մանկապղծության համար դատապարտվածներ այ այն ինչ որ կան արևմտյան երկրներում մեծ մոտ գերակշռումը հիմնականում սոցիալական հենքով հանցագործություններն են որի ուղղությամ պետք է դնա կանխարգելում եւ ոչ թե հետևանքների վերացում այ մենք ինչ ենք անում հա մենք ունենք 14 զինվոր 18-ից 21 տարեկանը դատապարտված ովքեր գնացել են բանակ ծառայել են հայրենիքին եւ հանկարծ հայտնվում են տմա դատա պարտիալի կարգավիճակում շատ հաճախ ասեմ որ գալով դժողներին ունեմ դեպքեր երբ իրենք դժողները անգամ չեն հավատում դատա վճիրներին Ան, որոշ կան որոշները ովքեր իհարկե ուզում են խիստ պատիժ նրանք դրանով այդպես մի գուցե ինչ որ տեղ տեղ բարոյական պատարում են ստանում այն որ մատաղիսի դեպքի առընչությամբ չէ ցմաեր չէ դատա պարտությունը պատժա չափ այդ երեք տղաների այն որ դա բեկանվեց դա արդ է խոսում է այն մասին, որ սխալներից մենք չենք կարող ուագի զերծ մնալ եւ ինչպես են կօրձվել ծցումները, ինքնախոստովանական ծցումներ, այսինքն ես անընդհատ կարթում եմ այդ հինգրական գործերում ինքնախոստովանական ծցումներ կօրձելու մանրամասներ, թե ինչպես են ռազմական ոստիկանությունում ծածվել այդ երեխաները, ինչպես են նրանց պահել այնտեղ մեկ ամիս 40 օր որ իրավունքը բացարձակապես չկա։ Խոշտանգումների առումով կարծես թե նվազում են նկատվում, բարելավում են նկատվում մեր իրավապահ մարմիններում այդ որ սկզբում ձերփականում են։ Մի փոքր որովհետեւ հանրային վերահսկողությունը ավելի շատ է, բայց ես խոսում եմ 90-ականների դեպքերից, երբ որ մենք ոչինչ չենք կարողանում արդեն անել, քանի որ չկան իրեղեն ապացույցներ եւ մենք իսկապես չգիտենք ինչից կարճել ինչպես նոր հանգամանքներ դեր է, դե գոյ է արձանագրել, ինչքան հանրային հսկողությունը ավելանա։ Իհարկե։ Այնքան այս երևույթները կնվազեն, բայց հանրային հսկողության ավելացումն էլ երբեմն նաև ուրիշ ծայրեր սխալների է բերում, ինչին անհրաժեշտ է մենք արդեն զգույշ սկզբում, որ երբեմն ճշմում է լինում իր ապա մարմինների վրա։ Պաստորեն մենք այսպիսի բան կարող ենք արցանագրել, որ հանցանքները հանցագործությունները ժամանակին պետք է կանխարկել։ Այո։ Նա Եվ եթե եւ եթե, եթե մեր երկրի տարբեր ոլորտներ աշխատեն իրենց կարելյության սામաններում արդար նպատակասլաց, նվիրվածությամբ, առաքելության գիտակցությամբ, կրթական ոլորտը կլինի ռազմական ոլորտը կլինի առողջապահության ոլորտը կլինի միューズ ոլորտները նույնն էլ նաև մեր եկեղեցին, մեր հոգևորականներ, ոմանքը իր տեղում լրագրողներն ունեւմ են։ Ամեն մեկըс որ մեր գործը ճիշտ անենք, ինչ որ իմաստով նաև այդ հանցային պայմանները քչացնենք։ Այ երբ էստեղ էի հիշու՞մ եք Մայքլ Նոթենը։ Երեգ Բրիտանիայից ինքան մեغոցան ծրագիր ներ եկավարում Բրիտանիայում եւ օգնում էր անմեղ մարդկանց վերադառնալ ազատություն։ Երբ նա ասում է, որ որոպես նրագրող սկսել էր իր կարիերան եւ գրում էր այն մարդկանց մարդ մասին, ովքեր նամակներ էին իրեն ուղարկում եւ ասում էին, մենք անմեղ ենք դատապարտվել, եւ Մայքլ Նոթնը սկսում է այդ շունյակը վարել, նա նրանք անիջում են արդարադատության նախարարություն։ եւ ասում է, եւ 14 հոկի ճրտճրਆਂ կոշիկներով փողկապներով նստած են Եվ ասում է, երբ ես խոսեցի ասի մեր բանտերում կան անแมղ մարդիկ, մենք պետք է օգնենք նրանց, պետք է միջոցներ գտնենք նրանք բոլորը լուրային։ Եվ վերջապես մեկը ասում է, որ you are the enemy of the system։ Դու համակարգի ճշնամին ես, որով է որովհետև սասանում ես պետության վստահությունը, հանրության վստահությունը արտարադատության նկատմամբ։ Բայց այս մարդը ասում է 20 տարի պահանջվեց, որովհետեւ մենք համակարքի հետ դառնանք ընկերներ եւ այսօր պետական համակարքն է բյուջեից, տողով հատուկ ԴՆԹ տեստերի համար դուրս գրում միջոցներ։ Հասկանում եք այս հետեւողական պայքարը կբերի եւ նա ինձ հարցրեց, ասեց, կհերիքի քեզ կող համբերությունը մոտավորապես 20 տարի եւ դու կունենաս արդյունք։ Եթե դու հետեւողական լինես։ Այս խորհուրդը ինձ տվեց բրիտանացի փորձագետը, ով դարձել էր քրեական իրավունքի մասնագետ եւ քրեական գենետիկայի ոլորտում արդեն ունենային իրենք մեծ փորձ եւ մոտավորապես վերջին 3 տարիներին 300 մարդու է, են ողնել վերադառնալ ազատություն այ քեզարմանք մարդը 30 տարի անց պարզվում է որ բացառապես անմեղ է եւ կրել է 30 տարիշարունակ հանցագործի պիտակ ես ուզում եմ ողնել անմեղներին իսկ մեղավորների հետ կապված չէ որ Հիսուսը նաեւ բանտերում էր եւ մեղավորների հետ էր այստեղ պետությունը համակարգը մեծ անելիկ ունի եւ անմեղների հետ եւ մեղավորների հետ ռիսկտույժների հետ կապված մշտապես պետական համակարգերը երբ որևէ բան չեն ուզում անել, երբ ես գում եմ որ կամքը բացակայում է, այ մենք աշխատում ենք նաև մեր նյութերով կամքի ձևավորման ուղությամբ, որտենեն չէ որ իրենցից իևս ཐակածած է այս ինֆորմացիան ըգել։ Որևէ որև մեկը չի գիտեր Սողոմոն Քոչյանը ինչպես է դատա պարտվել եղել է իրանական կողմի ճնշում թե չի եղել։ Հա նրանց համար էլ էր բացահայտում միցուց է շատերի համար։ Եվ հաճախ ինձ սկսում են տուժողների անունից այսպես ին վրա ճնշում գործադրել։ Կարծես ստացվում է, որ իրենք տուժողների ինկերներն են, այլ ես հանցագործների ինկերներն եմ, այդպես չի։ Ես միշտ ուզում եմ բացատրել եւ միշտ հակադարձում եմ։ Արդյոք մարտի 1-ի գործով տուժողները տուժող չեն։ Արդյոք այն կանայք Սևազգեստ մայրերը զինվորների հարազատները, ովքեր ամեն հինգ շաբթի կարավարության շենքի դիմաց են հուսահատ եւ ցույց են տալիս, թե ինչպես են խոշտangkվել իրենց երեխաները։ Արդյոք նրանք տուժողներ չեն։ Այսինքն, այնպես չէ, որ դեմագոգիկ մենք ասենք դուժողներ, հա, դուժողների անունից հանդես գանք։ Խոսքը ELM կրկնում արդար դատակնության մեջ է, խոսքը իրավական երկիր կառուցելու մեջ է։ Ես չգիտեմ 300 տարի հետո մենք կունենանք արդյոք այդ սկզբունքը, երբ օրենքի արժև բոլորի հավասարության սկզբունքը գործի, կարելի է ասել, որ մենք ունենք իրավական երկիր։ Այսօր դեռ վաղ է դրա մասին։ Շնորհակալություն Ձեր ավելն ընդունելու և մեզ հղանկալվելու համար։ Ձեզ Նորանոր հաջողություններ այդ ասպարեզ։ Շնորհակալ եմ, հայերوبեն։ Շուգակած հեռուստանկերության եթերում որ 6-րդ դեր եւ մեր զրուցակիցն են լրագրող Զարուի Մեջլומյանը։ Մնացեք խաղաղության եւ սիրո մեջ։